Մեր նկարահանումները առավոտյան շատ շուտ սկսված են, տեքստ ենք սովորում, դե ինձ էլ չեմ տալիս հեռախոս ասեմ նկարեք, որովհետև Ռոզան նորն են շեդևր վատ էր նկարել, Ձևանան խլմուտ չէ, դու նկարող չես, տաղ! Ինչ ես անում? Տեքստ եմ անցնում. Արդեն անցել ենք, բայց պատրաստ ենք, չէ՞, սպասում ենք կանչեն։ Մի քանի րոպեից մեզ արդեն կնկարեն։ Եվ կարող եք դիտել Կույր աշխարհի հերթական սերիան, 27-ի ծուրփած, ժամը 22:20-ին։ Այո։ Մի հատ նայեք, ինչ խառնաշփոթ է այստեղ։ Քրիստը շորափորձում, պիտի ընտրենք, որն է իրան հարմար տեղել չի։ Դու խելոք պարկի գործ չունես ոչ մի բանի։ Որից եմ սկսում ժամանակ։ Այն առաջինից։ Սա։ Հա։ Չէ, ես ասում եմ թե երկու։ Մեկ թե երկու։ Երկու։ Չէ, շարժում են, մեկ թե երկու, այսօր ընտրում եմ իմ օրվալուկը։ Ես քո ձերքինը փորձ։ Ահա, ասեք երկու։ Աղջիկ, դե փորձում լավ եկա մի ներա։ Պահի տեսնենք, էս է դեմքի տավը։ Մենք դեռ որոշումների մեջ ենք։ Քրիստասա։ Լեջիկները։ Հացնում եմ մազերս փրած թե հավաքած։ Շատ ցերուն կազմում, կապած։ Իսկ տորեսինը հավաքած։ Ես ամուսնանում եմ ում հետ, իմ հետ։ Դու որոշի։ Ես իմ հետ։ Էլենը հարսնակուրնա։ Հա։ Հա էլ։ Ոչ։ Ես սպայմատ նեմի սիրան, ուզում եմ հանգստանում ես, դա մի ուտը կարգ, որ եք ուվելի շատ ինձ են ատում, թե քեզ։ Հես սերիայից հետո էրպսիս, դե մեզ իրականում շատ սիրում են, շուտ։ Կարակի, բոլոր ժողումս որ ես կրակեմ, կկարակի, հիրը կարգոտի մեզ կարգոտի։ Ես չգիտեմ, ես թքածում եմ բավական։ Այն նկարում են մեզ վրա։ Ոման։ Պարոն Ալեքսանյան, ես նոր ձևա արևից պաշտպանվելու։ Այո։ Ծանավես կայա։ Ռուս-ամերիկյան արտադրության։ Քրիստ, ուր ենք գնում? Գնում ենք Սյամկայի։ Բա Գևը ինչ է անում? Գևը մեր հարարը։ Գևն է նա գալիս։ Գև, բայց որ սերիան ենք նկարում, չեմ հիշում։ Որ սերիալն ենք։ Որբի։ Լավ եմ էլի ապրում, տեսեք ինչ մարդկանց հետ եմ գնում Սյամկի գալիս։ Ինչ լավ էվտոյով։ Կև, չնո ես դու վիլտրովը։ Լավ ստեսչուն։ Իս մեր նկարահանումները շարունակվում են։ Սինուլ ես։ Ջոն։ Կյունք։ Տեքստ ենք անցնում։ Հա։ Ես այկել եմ խանգարան։ Ես խանգարում, արդեն մեկա տեքստը գիտեմ կյանքս։ �